Ադրբեջանի կողմից Արցախ-Հայաստան սահմանագծին անցակետի տեղադրումը նոր լրջագույն մարտահրավերներ է առաջացրել Արցախի ժողովրդի անվտանգության ու հումանիտար վիճակի համար։ Անվտանգության խորհրդի հայտարարությունից հետո սպասում ենք այդ հատվածի անվտանգության համար պատասխանատուի կողմից որոշակի գործողությունների եւ այդ առումով արդեն որոշակի գործընթացներ են արկա, հուսով ենք դրական արդյունքներ կունենանք։ Ինչ վերաբերում է հումանիտար բեռնափոխադրումներին, ապա վերջին օրերին կրկին խափանվել է բեռների, այդ թվում վառելիքի ու պարենի ներկրումը, սակայն որոշակի դրական միտում կա, որ այսօրվանից կարող ենք վերականգնել ռուս խաղապանների միջոցով իրականացող հումանիտար բեռնափոխադրումները նույն ռեժիմով ու ծավալով։ Այս և նախընթաց դժվարությունները և լրացուցիչ սահմանափակությունները Ադրբեջանի կողմից հանգեցրել են նույնիսկ նվազագույն ծավալի կենսական նշանակության ապրանքների ներկրման անհնարինության։ Արդյունքում չենք կարողացել մատակարարել նույնիսկ կտրոններով նախատեսված ծավալը դրանցում նշված ժամկետում, որի պատճառով մենք հետաձգելու ենք կտրոնների գործունեության ժամկետը, որպեսզի մեր բնակչությունը կարողանա օգտվել այդ հնարավորությունից։ Երրորդ օրն է հումանիտար բեռնափոխադրումներ չեն կատարվում նաև Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության արցախյան ներկայացուցչության կողմից։ Կարմիր Խաչի ու ռուս խաղապահների միջոցով Արցախյան Հանրապետության քաղաքացիների հրատապ տեղաշարժի սկզբունքների մասով լրացուցիչ հստակեցումներ պետք է կատարվեն, որոնց վերաբերյալ կհայտնենք նորություն լինելուն պես։ Ընդգծված սուր հումանիտար խնդիրներ են ցակել նաև Շուշիի շրջանի 4 համայնքների բնակչության համար, քանի որ շրջափակված են երկու կողմից Շուշիից ու Հակարի կամրջի մոտ տեղադրված անցակետի հատվածում։ Այս օրերին բոլորս պետք է ավելի բարձր պատրաստականությամբ և զգոնությամբ կատարենք մեր աշխատանքը շուրջօրյա ու օպերատիվ ռեժիմով։ Եվ երբ որոշակի հստակ տեղեկություն է լինում, անպայմանորեն անհրաժեշտ է պատշաճ կերպով իրազեկել հասարակությանը, քանի որ բնականորեն այս իրավիճակում մեր հասարակությունը սպասում է տեղեկությունների ու պարզաբանումների։ Մյուս կողմից կարևոր է, որ քաղաքացիները ըմբռնումով մոտենան ստեղծված իրավիճակին և ձևավորված անորոշություններին, որոնց պատճառով չենք կարողանում բավարար տեղեկություններ տրամադրել տեղի ունեցող գործընթացները հավելյալ ռիսկի չի ենթարկելու համար։ Ուզում եմ նաև նշել, որ իրավիճակի այսպիսի զարգացումը որոշակիորեն կանխատեսելի էր նաև մեր կողմից, այդ պատճառով թեև այս ընթացքում կառավարության հասցեին հնչել են ամենատարբեր քննադատություններ կտրոնային համակարգում ներառված ապրանքների քանակի պակասության պատճառով, այդուհանդերձ կանխատեսելով հնարավոր ավելի ծանր իրավիճակները, վերջին մեկ ամսում մենք առավելապես փորձել ենք ձեռք բերելու պահեստավորել բնակության կարիքների համար նախատեսված այնպիսի խիստ կարևոր պարենային ապրանքներ, ինչպիսիք են ալյուրը, ձավարեղենը և այլն։ Ուզում եմ հատուկ շեշտել սոցիալական խնդիրները մեղմելուն ուղված ծրագրերի շարունակականության անհրաժեշտությունը։ Բայց այստեղ ևս կա խնդիր։ Մի կողմից ընդունում են կառավարության որոշումներ, որոնք դրական են ընդունվում, մյուս կողմից առկա է ծրագրով նախատեսված աջակցությունը շահառուին հասցնելու ժամանակային խնդիր։ Հաճախ այն այնքան երկար է տևում, որ այլևս ունակ չի լինում մեղմելու քաղաքացու առջև ծառացած սոցիալական խնդիրները։ Դա հաճախ նաև պայմանավորված է լինում նրանով, որ տվյալների բազաների բացակայության պատճառով կառավարության որոշումները դժվարությամբ են կիրառվում։ Այդ առումով անհրաժեշտ է հստակ քայլեր ձեռնարկել տվյալների բազաների ստեղծման ուղղությամբ, իսկ մինչ այդ կառավարության որոշումները պետք է մշակել այնպես, որպեսզի հնարավոր լինի հնարավորինս արագ կազմակերպել դրանց գործնական կիրառությունը։ Սոցիալական ծրագրերի շուրջ ունեցած մեր քննարկումների արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ անհրաժեշտ է աշխատանք ու եկամուտ չունեցող բոլոր ընտանիքներին ցուցաբերել դրամական աջակցություն, որի շուրջ ակնկալում եմ այսօրվա քննարկման ընթացքում նաև ձեր ակտիվ և կարուցողական տեսակետների ու կարծիքների արտահայտումը։ Ուզում եմ հատուկ շեշտել նաև կտրոնային համակարգում ներառված ապրանքների որակի հետ կապված խնդիրը։ Այդ և այլ խնդիրները բացառելու համար որոշում է կայացվել հրաժարվել պարենային ապրանքների այսպես կոչված տենդերային համակարգից, և այսօրվանից այդ գործընթացն ամբողջովին իրականացվելու է պետության կողմից, քանզի մասնավոր գործարար հատվածը իր վրա ստանձնած պատասխանատվությունը այս առումով չի կարողացել կատարել բարեխղճորեն և ազնվորեն։ Առաջիկայում տարբերությունը նկատելի կլինի բոլորի կողմից։